Հակիր Վորչմրսես ումտնեց Բաքու։ Այս եւ այլ մաղթանքներով քնապարկերն ու անձրևանոցներն առաջնագծում մարտնչող զինվորների համար են։ Խաչատրյանների բնակարանը պատերազմի մեկնարկից անմիջապես հետո կարի արտադրամասի է վերածվել։ Ընտանիքի մայրն ու դուստրերը սկսեցին սաման պահող հայ զինվորների համար քնապարկեր ու անձրևանոցներ կարել։ Տուս հետ միասին կարելի ասել 54 օր մտովի դիրքերում եմ եղել ու լավ գիտեի իրենց կարիքներն ու ամեն ինչը։ Այս պահով ես ոնց որ կարծես հմուտ լինեի, անմիջապես հասկացա զինվորին ինչ էր պետք, ես հասկացա, որ զինվորին հենց սա է պետք։ Սկզբից մայրն ու դուստրերն էին, հետո միացան կամավորները։ Բոլորն ուզում են օգնել զինվորին։ Հիմա աշխատանքներն ավելի են ընդլայնվել։ Կարևոր գործին միացել են բարերարները։ Այդ սկզբի պահն էր մեզ հատկապես շատ պետք, որ մենք իմանայինք, էլի դա էլ մեր թիկունքն էր, որ մեզ մեր բարերարն էլ մեր թիկունքն են, որ հնարավորություն տվեցինք, այսպես արագացնենք, շատացնենք, ինչքան մի զինվոր ավել, եթե մենք հագցնում ենք, դա արդեն մեզ համար ամեն ինչ է։ Թեկուզ, որ չկարողանա որպես քնապարկ իրանք օգտագործեն, կարող են բացել նրանք, ընդհանուր ինքը բացվում է ու դառնում է վերմակ, գոնե այդ ձևով, գոնե մի քանի հոգի էլի կկարողանան տաքանան այս ձևով, գոնե կկարողանան այս ձևով օգտագործեն։ Այսօր քնապարկերի խիստ կարիք կա։ Ընտանիքը օր ու գիշեր կարում է, որ կարողանա ամբողջ պահանջը բավարարել։ Չափերը տարբեր են, տարբեր հասակի ու քաշի զինվորների համար։ Այս քնապարկն է ընդհանուր, այդ ստանդարտներով կարել ենք, որ իրանք էլ կարողանան գոնե մեր հզորությունը, մեր տակությունը փոխանցենք իրենց, գոնե մենք էլ այս ձևով պատերազմենք։ Իրանք այնտեղ են պատերազմում, իրանց է շատ ավելի դժվար է, քան ստե մերը։ Տղաներ ջան, ցեզի քաչ քաջություն, էլ ավելի մեծ քաջություն ու արիություն։ Պատվերներն աստիճանաբար ավելանում են, զուգահեռ շատանում է նաև կամավորների թիվը։ Որքան շատ կարեն, այնքան ավելի մեծ թվով զինվորներ տակ ու չոր մնալու հնարավորություն կունենան։ Ալա Բաղդասարյան, Խաչատուր Գևորքյան, ժամը լրատվական։